Եվ ինչ ասաց ոստիկանապետը, որ ինքը աջակցում է ակտիվիստներին, ինքը ամեն հարցում իրանց կողքինն է։ Հիմա հարց է ծագում, այսինքն այս ամեն ինչը ինչ կատարվում է կառավարության կողմից թույլ տված է եւ իրանք անում են այն ինչ ուզում են, եւ ինչպես հասկանանք մեր հարցի լուծումը որտեղ է լինելու, ինչ պիտի անի կառավարությունը վերջապես։ Երկու տարվա ընթացքում մեր աշխատակիցներից շատերը ստիպված են եղել արտագաղթել։ Անվերջ խոսում ենք, որ պետք է այնպես անենք, որպեսզի կառավարությունը խոսում է, որ այնպես պիտի անենք, որպեսզի արտագաղթ չլինի, մարդիկ այստեղ բարեկեցիկ ապրեն։ Կներեք, բայց երկու տարվա ընթացքում մեր աշխատակիցներից շատերը իրենց բարեկեցիկ կյանքից զրկվել են։ Եվ ցավալին այն է, որ Հայաստանում ոչ մի տեղ չեն կարողանում գտնել նմանատիպ լավ պայմաններով աշխատանք։ Հիմա մենք չգիտենք ինչ է լինելու վերջը այս հարցի։ Մենք աշխատելու ենք, թե ոչ։ Կարա կառավարությունը վերջնական որոշում ընդունի, կամ աշխատում եք, կամ չեք աշխատում, կամ օրինական ձեր իրավունքները մենք վերականգնում ենք, հանքը բացվում է, քանի որ ոչ մի հիմք չկա, որպեսզի դուք չաշխատեք, կամ գիտեք, հանքը ապօրինաբար փակվում է։ Նայեք, մենք համբերատար սպասում էինք, որտեղ մեզ կառավարությունից ոչ ոք չէր ասում, որ գիտեք, ոչ, դուք չեք աշխատելու, այ ասում էին, օ, ձեր հանքը շատ լավն է, բարձր ստանդարտների, աստուգումների արդյունքում ոչինչ չի եղել, հեսա կբացվի, հեսա, ինչ որ այս ստուգումից հետո, այս ստուգումից հետո, իրականում սպասելուց հետո, երբ որ հասկանում եք, որ անընդ մեջ ձեզ այսպես ասած խաբված եք զգում, ու տեսանք, որ լուծում չի ստացվում, արդեն դիմեցինք դատարան, այլ տարբերակ չեր մնում մեզ, որովհետև կառավարությունից ոչ մի դրական արձագանք, ոչ մի փոփոխություն այս երկու տարիների ընթացքում չի եղել։ Ինչպես արդեն հնչեցվեց, հայցադիմումը պատրաստվել եւ ներկայացվել է 35-6 հոգու նախկին լիցենի աշխատակիցների կողմից, արդեն իսկ առաջին հայցը մուտք է արվել վարչական դատարանում, եւ առաջին դատական նիստը նշանակված է օգոստոսի 6-ին։ Այս հայցին եւս միացել են 85 հոգի նախկին աշխատակիցներից, եւ ներկայումս մենք ունենք իհարկե մի շարք այլ տասնյակ նախկին աշխատակիցների դիմումներ, որտիսի վերջիններս էլ միանան այս մեր պահանջին։ Պահանջը հետևյալն է, որ քանի որ շուրջ արդեն 25 տարի է, 25 ամիս է, ինչ հանքը փակ է, ապօրինի մի խումբ անձանց կողմից, իդեպ վերջիներս հանդես են գալիս որպես բնակչության անունից, բայց հավաստի ասում եմ ձեզ, և որևիցե փաստ չկա, որ 10-15 հոգին, որոնք ապօրինաբար փակում են հանքի տարածքը, մուտ գործելու տարածքը, որովհետև առնչություն չունեն բնակության հետ։ Բայցի պահանջի հիմքում դրել ենք ոստիկանության անգործությունը ոչ իրավաչափ ճանաչելը, ինչը նշանակում դա, որ քանի որ 2018 թվականի հունիսի 22-ից սկսած ոստիկանությունը իրեն իսկ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մասին օրենքով ամրագրված գործառույթները այդ իրականացնում մասնավորապես չի պաշտպանում աշխատողի կողմից իր իրավունքը ազատորեն իրացնելու և անվտանգությունը ապահովելու որևիցե գործառույթ չի իրականացվում, չեն բացում հանքի ճանապարհները, չեն վերացնում այդ խուլիգանությունները, չեն հետապնդվում այդ բիրտ և բիրտ խուլիգանական դրսևորումները, որոնք իրականացվում են նույն այդ ապօրինի փակած ճանապարհը փակած անձանց կողմից, չկա որևիցե երկիր, որտեղ դուք գտնեք, որ 10-15 կամ 20 հոգի ապօրինաբար կարող են փակել խոշոր ներդրողի, մեր երկրի համար բավականին մեծ խոշոր ներդրողի կողմից ազատ տնտեսական գործունեություն իրականացնելու իրավունքը, խոչընդոտել աշխատակիցների աշխատանքային այդ իրավունքի իրացումը, և ոստիկանության կողմից գրեթե դրսևորվում է անգործություն, կարելի է այս ուղղակի 25 ամսվա փաստը, որ վերջինս դրսևորվում է նման անգործություն, այսինքն չի հեռացնում այդ անձանց այդ տարածքից, որպեսզի մարդիկ կարողանան մտնել աշխատել, ազատորեն իրացնել իրենց աշխատանքային իրանքները, իրականացրել իրենց պարտականություն, կարենք փաստել, որ այդ տարածքում ամուսարին հարող տարածքում և գիծ համայնքներում ոստիկանություն մենք չունենք։
կարող ենք փաստել նաև պետություն չունենք, որտեվ նորից եմ կրկնում, սա անախտեպ երևույթ է եւ որևիցե զարգացած երկրներում մենք չենք կարող գտնել նման ասենք օրինակ։ Մարդու իրանքների եվրոպական դատարանին նախադեպային որոշումները, որտեղ ևս հնարավորություն ունենք ապագայում այս հարցերը ամբողջությամբ ներկայացնել եվրոպական դատարանին, որի հետևանքով, եթե հաշվենք բարձրակարգ աշխատողներին, որոնք ներկայումս չեն կարողանում աշխատել այդ տարածքում, վերջիններիս ստացած աշխատավարձը և քանի որ վերջիններս նաև իրավունք ունեին այդ աշխատանքը իրականացնել հանքի շահագործման ամբողջ փուլում, նշանակում է մոտ մեր պահանջը, այսինքն աշխատողների պահանջը պետության հանդեպ լինելու է 30-ից 35 միլիոն դոլար։ Նույն մենք, որպես սովորական քաղաքացիներ և հարկատուներ վճարում ենք մեր գրպանից ոստիկաններին համապատասխան վարձատրություն, խոսքը հարկերի միջոցով աշխատավարձ, բայց վերջիններս խոսքս վերաբերում է ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաների սպաների մասին, չեն իրականացնում օրենքով, կրկնում եմ օրենքով, ոստիկանության մասին օրենքով վերջիններիս վրա դրված գործառույթները, որ զարգացած երկրներում չկան, ասենք նման զարգացող կամ զարգացած երկրներում չկան, ասենք նման իրավիճակներ, երբ որ ոստիկանությունը ուղղակի ոչ մի բան չի անում, ուղղակի դրսևորում է անգործություն, և չի բացում այդ ապօրինի 10-15 կամ 20 հոգի, ասենք անձանց կողմից ապօրինի փակված ճանապարհը, որպիսի մոտ 300 կամ 1000 հոգի աշխատող կարողանան իրացնել իրենց։ Անձամբ ծառայել եմ տեղի Նախիջևանի մարտական դիրքերում, այնուհետև երկար տարիներ աշխատել եմ Լիդիանում, վճարել եմ միլիոնավոր դրամների հարկեր և իրական բանակին, իրական զինվորին նյութական օգնություն եմ տրամադրել։ Հիմա ես եմ հայրենասերը, թե դու։ Քաղաքական կշիռ ունեցող սասնածռեր, չգիտեմ, այնտեղ կուսակցություններ, իրենց ազգայնական հռչակած խմբեր, մանիպուլյատիվ մեթոդներ են կիրառում, մարդկանց տրամադրում մեր դեմ և արդյունքում թշնամանք սերմանելով առաջացնում են այդպիսի բախումներ և այլն։ Ինչն է պատճառը, որ մենք նորից ասում ենք հանքի ճանապարհները կենպակ։ Մարդիկ են, որոնք պահանջում են և ակնկալում են, որ վերջապես այն աշխատակիցներն են նախկին համայնքից, այլ նաև կան մարդիկ, որոնք ունեին անուղակի եկամուտներ մեր կազմակերպության գործելու ժամանակ։ Եվ ինչպես միշտ, դեռ ոչ մի արձագանք չկա կառավարության կողմից, կառավարությունը լռում է, այնպիսի տպավորություն է, որ ամուսարը Հայաստանի Հանրապետության տարածքում չի գտնվում, ոչ ոք չի մեկնաբանում այն, ինչ կատարվում է այնտեղ, անգամ այս վերջի 3 ամսվա ընթացքում այդքան լարվածություն կա և 2 օր առաջի բախումը չի եղել ոստիկանների և ակտիվիստերի միջև, սակայն ոչ մի կառույցի կողմից ոչ մի մեկնաբանում չկա, թե ինչու է դա կատարվում, ինչ պետք է անել, վերացնել այդպիսի ապօրինությունը։ Եվ հետաքրքիր այն է, որ ոստիկանությունը ավելի շատ փորձում է խնդրանքի ձևով ակտիվիստների հետ խոսալ, այն դեպքում, որ նրանք են օրենքի խախտողները, հա, նրանց պետք է ոչ թե խնդրել, նրանց սատարել, այլ նրանց պետք է պահանջել և ամեն ինչ անել, որ նրանք չխանգարեն։ Ասում է, որ երկրում գործում են երկակի ստանդարտներ և ապօրինություն։ Անհասկանալի է վարչապետի վերաբերմունքը, ու մենք ինքնեզ մեզ հարց ենք տալի, լավ, ինչ է կատարվում իրականում, արեցի ստուգումներ, ստուգումից հետո պետք է ինչ-որ արդյունքի գայինք, լուծում ստանայինք, և այդ լուծումը չեղավ, երբ որ այս վերջերս կարծեմ մի քանի ամիս առաջ, որ պետք է սահմանադրական հանրաքվեի ժամանակ իրանք հանդիպումներ էին ունենում, իրանց հարց տվեցին ջերմուկցիները, համայնքի, ինչ է լինելու, ինքը անտեղյակ լինելով կանչեց իր օգնականին, ասեց, իսկ ինչ կա, ինչ ա լինելու, մյուս փուլը ինչն է, իրան ասին, որ Էլարդը պետք է նորից գա ու ինչ-որ փորձակնություն, մեզ համար դա ինչ-որ նորություն էր, մենք չգիտեինք, որ պետք է տենց ինչ-որ էլի փորձակնություններ անել, դա նոր բան էինք մենք լսում, դա մեմ ասում, ես տպավորությամբ, որ ինքն էլ տեղյակ չի, ինչ է կատարվում ու լռում է դրա համար։ Իրական դիլ պահողը կամ իրական պոստ պահողը մենք ենք, որովհետև անձամբ ծառայել եմ
տեղի Նախիջևանի մարտական դիրքերում Պարսկան Պետերի զորավարներ ղեկավարների կողմից այս անգործությունը առհասարակ օրինքս է գործողություն չի իրականացնում, այսինքն իրական դիրք պահողը կամ իրական պոստ պահողը մենք ենք, որովհետև անձամբ ծավալ եմ տեղի Նախիջևանի մարտական դիրքերում հեղափոխական ալիքի ֆոնին հայտնվում են թռկումների տեսքով և շատ արագ վերանում են փոխճարտել